Միջազգային հանրությունը պետք է միջոցներ ձեռնարկի Լեռնային Ղարաբաղի շրջափակումը դադարեցնելու համար։ Ֆրանսիայում ամենամեծ լսարանն ունեցող Le Monde օրաթերթում հրապարակվել է Հայաստանի վարչապետի ծավալուն հոդվածը։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրել է, որ հուլիսի 15-ին հանդիպել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, և նկատել, հայկական կողմն իր քայլերով է ապացուցել, որ ունի իրական կամք տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու համար։ Մենք համոզված ենք, որ հարավային Կովկասում կայուն խաղաղությունը կարող է զգալի օգուտներ բերել։ Վերջին տարիներին Հայաստանը դարձել է կայուն ժողովրդավարական երկիր այս բարձ տարածաշրջանում։ Աշխարհագրորեն մենք խաչմերուկում ենք, եթե մեզ հաջողվի առաջընթացի հասնել մեր խաղաղության օրակարգում, կարգավորել հարաբերությունները մեր հարևանների հետ և ստեղծել հուսալի տրանսպորտային և էներգետիկ ենթակառուցվածքներ, դա կհանգեցնի բարեկեցության աճի, այն կկառուցի կամուրջներ Ասիայի և Եվրոպայի միջև և կնպաստի համաշխարհային առևտրին և միջազգային կայունությանը։ Հայաստանի վարչապետը նկատում է, որ չնայած խաղաղության համաձայնագիրն ուրվագծվում է, այն իրականություն դարձնելու համար դեռ էական խոչընդոտներ կան։ Նիկոլ Փաշինյանի խոսքով տասնամյակներ ձգվող այդ խոչընդոտների հաղթահարումը հնարավոր կլինի միայն հարավային Կովկասում խաղաղության հաստատման իրապես հավատացող գործընկերների ամուր աջակցությամբ։ Վարչապետը մատնանշել է նաև խաղաղության հասնելու ամենամեծ խոչընդոտը։ Այսօր խաղաղության ամենամեծ խոչընդոտը Ադրբեջանի ագրեսիվ և անօրինական գործողություններն են Լեռնային Ղարաբաղի շուրջ, մասնավորապես Լաչինի միջանցքում, ինչպես նաև Հայաստանի սահմաններում։ Լաչինի միջանցքը Լեռնային Ղարաբաղի հայությանը արտաքին աշխարհի հետ կապող միակ ճանապարհն է։ Դեկտեմբերից ի վեր բնապահպանական բողոքի կեղծ պատրվակով Ադրբեջանի կողմից խստորեն սահմանափակվել է մուտքը միջանցք։ Այժմ Բաքուն ավելի հեռու է գնացել, միջանցքի մուտքի մոտ սահմանային անցակետ տեղադրելով, ընդհուպ խոչընդոտելով Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մուտքը։ Սա նշանակում է, որ սննդի, դեղորայքի և առաջին անհրաժեշտության ապրանքների մատակարարումը լրջորեն խաթարված է։ Amnesty International-ը, Human Rights Watch-ը, Եվրոպական խորհրդարանը, Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը և այլ ազդեցիկ կառույցներ նախազգուշացրել են խորացող հումանիտար ճգնաժամի մասին։ Ադրբեջանը ոչ միայն արգելափակում է մարդկանց և տրանսպորտային միջոցների մուտքը, այլև միտումնավոր խափանել է Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը և էլեկտրամատակարարումը։ Այս գործողություններն ուղեկցվում են աճող ագրեսիվ հրետորաբանությամբ և քարոշչությամբ, ինչպես նաև ադրբեջանական ուժերի կողմից գյուղացիների թիրախավորմամբ։ Ըստ Հայաստանի վարչապետի, Բաքվի նպատակն է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար հնարավորինս դժվարեցնել կյանքը և ի վերջո ստիպել նրանց լքել իրենց տները։ Դա էթնիկ զտման դասագրքային օրինակ է, և եթե միջազգային հանրությունը չարձագանքի, իրավիճակը կդառնա մարդկության հերթական ձախողումը։ Միջազգային հանրությունը պետք է համարձակ քայլեր ձեռնարկի Լեռնային Ղարաբաղի Սարայևոյի ոչի պաշարումը դադարեցնելու համար։ Նիկոլ Փաշինյանը հոդվածում հիշեցրել է, որ Բաքվի կողմից շարունակվող շրջափակումը արդարադատության միջազգային դատարանի բազմաթիվ որոշումների խախտում է։ Կառույցի փետրվարի որոշումից անցել է 5 ամիս, իսկ իրավիճակը ավելի է վատացել, ընդգծել է վարչապետը։ Եվրամիությունը հստակ հայտարարել է, որ Ադրբեջանի գործողություններն անընդունելի են։ Այժմ կառույցը պետք է օգտագործի իր լծակները, էներգետիկ իր գործընկերոջ Բաքվի վրա ճնշում գործադրելու համար, առանց հապաղելու արդարադատության միջազգային դատարանի պարտադիր որոշումն իրականացնելու համար։ Եվրախորհրդարանը և Եվրամիության անդամ երկրների մի շարք խորհրդարաններ ընդունել են որոշումներ, որոնք Եվրամիությանը դրդում են հենց այդ քայլին դիմելու։ Ներկայիս ճգնաժամն ընդգծում է, թե ինչու Լեռնային Ղարաբաղի 120 000 հայերի իրավունքների և անվտանգության ապահովումը Հարավային Կովկասում կայուն խաղաղության համար առանցքային նշանակություն ունի։ Եվրամիությունը և միջազգային գործընկերներն այս հարցում հիմնարար դերակատարում ունեն։ Le Monde-ի հոդվածում Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ ընդգծել է. Ստեփանակերտի ժողովրդավարական ճանապարհով ընտրված իշխանությունների և Բաքվի միջև պետք է պաշտոնական երկխոսություն լինի։ Վարչապետի կարծիքով գործընթացի արդյունավետության համար պահանջվում է միջազգային մեխանիզմի ստեղծում, ինչպես նաև միջազգային գործընկերներից երաշխիքներ անվտանգության և պարտավորությունների կատարման ապահովման համար։ Լեռնային Ղարաբաղում ապրող մարդկանց իրավունքներն ու անվտանգությունն առանցքային հարց է, որը պետք է լուծվի մեր տարածաշրջանում արժանապատիվ և տևական խաղաղության հասնելու համար, նշել է Փաշինյանը, անդրադառնալով նաև այլ չլուծված խնդիրներին։ Ադրբեջանը դեռևս հրաժարվում է ճանաչել միջազգայնորեն ընդունված սահմանները, օկուպացված է պահում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մի մասը, չի վերադարձնում ռազմագերիներին, որոնց պարտավորվել է վերադարձնել 2020 թվականին։ Բաքվի իշխանությունները կիրառում են ուժ և ուժի սպառնալիք իրենց ծավալապաշտական նպատակներին հասնելու համար։ Սա չպետք է հանդուրժել։ Խաղաղ գործընթացի հետևողական տորպեդահարումը չպետք է անհետևանք մնա։ Հակառակ դեպքում Լեռնային Ղարաբաղը շրջափակած ադրբեջանական ուժերը կմտածեն, որ կարող են անպատիժ գործել։ Thank you.
Հայաստանի վարչապետը բարձր է գնահատել Եվրամիության միջնորդական և օժանդակող ջանքերը, մասնավորապես Հայաստանում Եվրամիության առաքելության ստեղծումը, որն ամրապնդում է տեղում կայունությունը։ Անդրադառնալով Եվրամիություն-Հայաստան գործակցությանը, Փաշինյանը շեշտել է. Եվրամիության հետ հարաբերությունների ամրապնդումը Հայաստանի կառավարության արտաքին քաղաքական հիմնական նպատակներից է։ Ժողովրդավարական ապագայի հանդեպ անսասան հանձնառությունն օգնեց հայ ժողովրդին դիմանալ դժվարին ժամանակներում։ Այսպես կշարունակվի, քանի որ մենք ձգտում ենք կայուն խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Հենց այս պահին նման համաձայնության հասնելու հնարավորությունների պատուհան կա։ Հայաստանի կառավարությունը հավատարիմ է այս գործընթացին և նշանակալի քայլեր է ձեռնարկել դրան հասնելու համար։ Այս համատեքստում Նիկոլ Փաշինյանն ընդգծել է Եվրոպայի և գործընկերների աջակցության անհրաժեշտությունը, ապահովելու, որ Բաքուն կատարի իր հանձնառություններն ու իրավական պարտավորությունները։ Վարչապետը վստահ է, եթե դա հաջողվի, կայուն խաղաղության համաձայնագրից կշահեն բոլորը։ Մերի Ներսիսյան, Լուրեր։